Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ ուշադրություն, Սիրելի ժողովուրդ, այսօր գիշերը մնում ենք այստեղ, վճռական ու հաստատակամ, մնում ենք որպեսզի համապատասխան այրը այստեղ ոտ չդնի, և ես մի անգամ սրբավայրը չկոխի, սրբապիր, հերացի, ուրեմն ինչ ենք անում, ներքևները, ներքևի մասում վրաններ ենք լարելու անձրևից պաշտպանվելու համար, և կան մեր մեքենաները, որոնք դասավորելու ենք այդ հարթակում, հրապարակում, այնպես որ բոլորը այդ հրապարակում լինեն և համապատասխան այրը չկարողանա այդտեղից բարձրանալ վերև, կլինի սնունդ և ջուր, կարծում եմ այդքանը մեզ հերիք կլնի մի գիշեր դիմանալու համար։ Շնորհակալ եմ, Սիրելին է։